Ես անկեղծ ասած առհասարակ ընտրությունների վերաբերյալ մեկնաբանություններին ես պահին չեմ էլ ուզում անդրադառնալ, որովհետև ես այս պահին կենտրոնանալու եմ փող քաղաքապետի գործառույթների վրա եւ ես եկել եմ աշխատելու համար այն ուղություններով, որոնք որ իմ համակարգման ոլորտում են։ Մնացած բոլոր հարցերը կարծում եմ առհասարակ ժամանակավորապես եւ դրանց մասին խոսել ես պահին կարելի է։ Ես նորից կասեմ, որ այս պահի դրությամբ ես նշանակվել եմ Երևանի փող քաղաքապետ ավականու ընտրությամբ եւ ես անելու եմ այն գործառույթները, որոնք որ պարտավոր եմ անել, եւ ես եկել եմ այստեղ աշխատելու այն ոլորտների համակարգման ուղղությամբ, այն ոլորտներում աշխատանք կատարելու ուղղությամբ, որոնց համար որ նշանակվել եմ։ Իսկ մնացած բոլոր մեկնաբանությունները, այնպես բոլորը ինչ մեկնաբանություն ասես կարող է։ Պարոն Ավինյան, հետո գլխավորելու եք ԿՊ-ի ինտերական ցուցակը, այս պահին հայտնի է Ռուբեն Հախֆերզյանի եւ Նատալիա Ռոտենբերգի թեկնածության մասին, նրանց ձեզ մրցակիցներ համարում եք։ Ես նորից կրկնեմ, որ այս պահի դրությամբ ես կենտրոնացած եմ լինելու աշխատանքի եւ միմիայն աշխատանքի վրա եւ անկեղծ ասած մեր եղած իրավիճակում առհասարակ մենք պետքա մի փոքր ավելի կենտրոնանանք օրվա հարցերի, օրվա խնդիրների, օրվա հարցերի, օրվա խնդիրների, գներեք թողեք ավարտը։ Օրվա հարցերի, օրվա խնդիրների վրա, որոնք որ այս պահի դրությամբ ունեն հրատապ լուծումը։ Օրինակ խնդրանքի հետ կապված խանդման թույլտվություն 1 ամսից ավելի չի տրվել։ Ես կարող եմ ասել, որ նշել եմ, որ 18 թվականից բավականին աշխատանքներ արվել են, որոնք որ ընդհանուր որոշ խնդիրներ մեղմել են։ Բայց նույն այդ աշխատանքները, որոնք որ արվել են, ես չէի համարի համակարգային լուծումներ որևէ ոլորտում։ Ամենայն հարգանքով այն աշխատանքի նկատմամբ, որը որ իրականացվել է։ Լինի դա աղբահանությունը, որը այո հավաքագրումը կա, վերամշակումը չկա։ Լինի դա տրանսպորտի հարցը, որը միայն ավտոբուսները չեն, այլ նաև ընդհանուր մեկ համակարգ է, մետրոյի հետ միացում է, մետրոյի շարունակության վերլուծությունը, ոնց պետք է մետրոն շարունակվի, եւ շատ այլ հարցեր։ Քաղաքը Ժորժան, ավարտեմ միակամից կտակ հարցերը։ Եվ առհասարակ քաղաքը ունի նոր լուծումների, համակարգային լուծումների, տեխնոլոգիական լուծումների։ Պարոն Ավինյան, տեսեք, հատկապես դուք արդեն երրորդ հարց։ Սուրմալուի հետ կապած ինչ եք պատրաստվում անել որպես փող քաղաքապետ, պարոն Ավինյան։ Ես համակարգելու եմ շին բարեկարգման, կանաչապատման ոլորտները, ես համակարգելու եմ թաղապետարանների աշխատանքները, ես համակարգելու եմ մշակույթի ոլորտը եւ ես համակարգելու եմ այն ծրագրերը, որոնք որ իրականացնում ենք կառավարության հետ եւ իմ աշխատանքը ուղղված է լինելու այդ ոլորտներում առաջընթաց։ Պարոն Ավինյան, տեսեք, հատկապես երբ որ այդ մարությանը հրաժարական ներկայացրել, դիտեք, այդ ես գրեթե բոլորին ճանաչում եմ եւ նույն լույս խմբակցության ներկայացուցիչների հետ ես ինքս 2017 թվականին ավականի եմ եղել, այդ մարդկանց հետ աշխատել եմ եւ խմբակցությունը, որը ներկայացված է քաղաքապետարանում, ձայներ է ստացել եւ ուղղակի չհանդիպել իրենց հետ, չեմ կարծում որ դրամատիկ։ Պարոն Ավինյան, երբ որ Հայկ Մարությանը հրաժարական տվեց եւ նոր քաղաքապետ ընտրվեց, դրանից հետո կադրային բոլոր փոփոխությունները վերագրվում են ձեզ, որ ձեր մտերիմներին եք տեղավորում եւ քաղաքապետարանում եւ վարչական շրջաններում, ընդհանուր միջև թաղապետ է, այսինքն ըստ էության ավելի շուտ է պատրաստվում եւ դե ֆակտո քաղաքապետը դուք եք, ոչ թե հրաչ Սարգսյանը։ Ձեր մեկնաբանությունն է, անկեղծ ասած, ես կադրային քաղաքականությանը վերաբերող ասեմ, ես իմ մտերիմներին, բարեկամներին զուտ միայն իրենց իմ մտերիմը բարեկամը լինելու վերումով երբեք որևէ պաշտոնի չեմ նշանակում։ Ես փող վարչապետ եղած ժամանակ իմ գրասենյակը, երբ որ ես հաղակել եմ, նշանակել եմ այդ մարդկանցից երևի թե միայն Վարակ Սիսերյանին էի ճանաչում։ Այսինքն ընտրությունը ես կատարում եմ կադրային առումով միայն իրենց ունակությունների, իրենց որոշակի նախապարների եւ սկզբունքներին հարելու։ Պարոն Ավինյան, պատերազմ։ Ինչ կներեք։ Սիսերյանին ինչ պաշտոն եք տալու։
Իրականում մենք այս պայդրության բոլոր տեղերում, բոլոր տեղերում մաղվող մարտերում պայքարում ենք մեր ինքնիշխանության համար եւ այդ հաշվի չառնել, երկրում տիրող իրավիճակը հաշվի չառնել ուղղակի հնարավոր չէ։ Եվ օրինակ հիմա շատ դժգոհություններ կան, որ որոշ չափով մարդկանց մոտ խոճապ է ստեղծվում, որ հիմա ապաստարանների վիճակն են գնահատում ու փորձում հասկանալ, թե ինչպես է։ Ժողովուրդ ջան, ավելի լավ է հիմա մի փոքր խոճապը լինի, բայց երբ որ Աստված մի արածց է այդ ապաստարանների կարիքը մենք ունենանք, մենք իմանանք, որ այդ ապաստարանները կահավորված են կամ ինչ որ չափով գոնե տեղերը ֆիքսված են, մարդիկ իմանում են, կներեք ժողովուրդ ջան, խնդրում եմ, միշտ թողեք այդ վերջի այդ իդեյ բառն ավարտեմ ու այդ կհասցնեք այդ հարցը տակ։ Եվ վստահաբար դա հիմա ավելի կարևոր է, նրանց կահավորումը, մարդկանց տեղեկացումը, ինֆորմացումը, քանց թե այսպես ասած այդ պոտենցիալ խոճապը, որը կա։ Պատերազմից հետո մոտ 2 տարի հետաքրքրություն չէի ծավալում, ինչով էր պայմանավորված։ Նորից հասեք դրանք։ Պատերազմից հետո մոտ 2 տարի դուք ակտիվ քաղաքական գործունեություն չէի ծավալում, դա ինչով էր պայմանավորված։ Ինչ թվում է դուք էլի կրկին ուշադիր չեք եղել։ Եվ առհասարակ ես հասկանում եմ, փոխվարչապետի պաշտոնում իմ արած աշխատանքը շատ դեպքերում շատ տեսանելի չի, ես եղել եմ նախարարական կոմիտեի նախագահ և համակարգել եմ շատ մեծ ծավալի ոլորտներ և գրեթե բոլոր ռեֆորմների հետ, որոնք որ իրականացվել են երկրում, այս կամ այն կերպ ես կապ եմ ունեցել ճանապարհաշինության ոլորտի հետ, կապ եմ ունեցել առողջապահության ոլորտի հետ, արդարադատության ոլորտում իրականացվել ռեֆորմների հետ։ Իսկ պատերազմից հետո ես զբաղվել եմ վիրավորում հաշմանդամություն ստացած անձանց հետ կապված կարիքների գնահատմամբ և այդ կարիքների հոգալով և տարատեսակ հարցերով, որոնք որ իրականացրել եմ և այստեղ և Արցախում և տարբեր Ես անկեղծ ասած հանդիպել եմ 3 խմբակցությունների հետ. Իմ Քայլադաշին խմբակցության, Բարգավաճ Հայաստան խմբակցության և Լույս Դաշին խմբակցության անդամների հետ և համակարգային առումով այդ մարդկանց կարծիքը ինձ համար կարևոր է, որովհետև այդ խմբակցությունները, այդ ուժերը ստացել են ձայն, իսկ անկեղծ ասած այն մարդիկ, որոնք որ այս կամ այն խմբակցության անդամ են եղել, բայց իրենց մանդատը պահելով դուրս են եկել ֆրակցիայից, իմ համար ոչ իրենց մոտեցումներն են հասկանալի, կներեք, ոչ իրենց մոտեցումներն են հասկանալի, որ անկեղծ լինեմ, մի փոքր տենց կարճ ասած չեմ էլ կարող իրենց նույն շարքի մեջ դնել, այլ ավականում ասկան։ Չեք էլ փորձել հանդիպել այսպիսի մի հայտարարություն է շրջանառում տեղեկությունները, ավելի ճիշտ, որ հիմա փոխ քաղաքապետի, հետո արդեն քաղաքապետի պաշտոն զբաղեցնելով փորձելու եք ճանապարհ հարթել դեպի վարչապետի պաշտոն, ու մեկ նման հավակնություններ։ Գիտեք, իմ մասին տարբեր ժամանակներում ինչ ասես, որ չեն խոսել, հիմա էլ ենթադրում եմ, շարունակում են խոսել, բայց ինձ թվում է պետք է գնահատել այն գործերով, որոնք որ արվելու են եւ արվել են նախ։ Պարոն Հավետի հավաքության մասին ինչպես է վերաբերվում այն հանգամանքին, որ զոհված ինձ ավելի հարազատների երաբլուրից բիոշուշ կիրառելով ոստիկանությունը հեռացրեց, որպեսզի իշխանական վերնախավը եւ հարգանքի Ես ձեր հարցի ձևակերպման հետ միայն համաձայն չեմ, բայց ոստիկանության ուժի կիրառմանը, ես էլ ինքս տեսել եմ այդ կադրերը և լավ չեմ վերաբերվում և ես գիտեմ, որ ծառայողական քննություն է իրականացվում ոստիկանությունում և հուսով եմ, որ այն անձին, ովքեր մեղավոր են, պետք է հրաժարական ներկայացնի։
Ես չեմ կարող մեկնաբանել ով ինչ հրահանգով է գործել, բայց ես գիտեմ, որ կա ծառայողական քննություն եւ ես սպասեմ դրա։ Չէ՞ որ պահանջ է դրվել նաեւ ոստիկանապետի հրաժարականի պաշտոնանության։ Տարբեր պահանջներ կարան տարբեր փոքր խմբեր ունենան, բայց ես կարծում եմ այն ինչ որ տեղի է ունեցել շատ բացասական երևույթ է եւ դատապարտելի է եւ կա քննություն, որ եւ կա քննություն, որը որ պետք է պարզի։ Գիտեք, հիմա ասենց մի փոքր եկեք բան նայեք, էլի հարցերին։ Միշտ երբ որ կա խնդիր եւ կա սխալ, կարայինք սահմանադրությունում ունենայինք կետ, որ այո, մարդկանց պետք է գնդակահարել, բայց ամեն պատժին, ամեն, այսպես ասած, զանցանքին կամ հանցանքին համապատասխան մակարդակի ես նորից եմ կրկնում, ես նշանակվել եմ Երևանի փող քաղաքապետ եւ բոլոր մնացած հարցերը, որոնք վերաբերում են ապագային կխոսենք։ Բայց հայտնի է, ձեր այդ աշխատանքը չի կարող համարվել, համարեք ես եմ այդ հարցը տալիս, ոչ թե ավագանուններ։ Ձեր այդ աշխատանքը այս ընթացքում փող քաղաքապետի, եթե լինեն նաեւ քուչիջերի լուծումներ, չէ՞ կարող համարել, չկա այդ մտավախությունը, որ մարդիկ այդպես ընկալեն, որ այն աշխատանքը, որ հիմա անելու եք, հետո ընտրությունների ժամանակ օգտագործվելու որպես PR քաղաքապետ։ Իմ աշխատանքը արվելու է, որպեսզի Երևանում խնդիրները լուծումներ ստանան, իմ աշխատանքը արվելու է, որպեսզի երևանցիները ապրեն այնպիսի քաղաքում, որի մասին որ երազել են միշտ, իմ աշխատանքը միայն այդ ուղղվածությունն է ունենալու։ Ես աշխատելու եմ արդյունք ստանալու համար եւ այս փուլում որևէ այլ բանի մասին չեմ ուզում մտածել։ Պարոն Ավինյան, որոնք հիշելու են առաջնահերթությունները եւ հրատապություններ պահանջացությունները, որոնց հետ առաջնահերթություն։ Ես ինչպես նշեցի, այն ոլորտներում, որոնք որ համակարգում եմ, այդ ոլորտների համապատասխան ներկայացուցիչների հետ քննարկումը անպայման ունենալու եմ մոտ օրերս եւ առաջին հերթին իհարկե կենտրոնանալու եմ թաղապետարանների աշխատանքի վրա, որովհետեւ այդտեղ որոշակի, այսպես ասած, բաց ուղակ ես նկատել եմ քաղաքապետարանի եւ թաղապետարանի միջև եւ այդտեղ համակարգման եւ վերահսկման կարեւոր աշխատանք կա իրականացնելու։ Ես նախկինում նշել եմ, որ հրավառությունների մասին գործող մեր կարգավորումները անտրամաբանական են, աղմուկի վերաբերյալ առհասարակ մեր քաղաքում շատ խնդիրներ կան եւ մարդիկ բողոքում են աղմուկից, եւ իհարկե ամենակարևոր ոլորտներից մեկը կանաչապատումն է, իմ աշին բարեկարգման ոլորտում էական աշխատանքներ արվում են, դա պետք է ծավալները ավելացնենք եւ ավելի մի քիչ ստանդարտների գանք, այսինքն այն ինչ արվում է, օրինակ դպրոցը կառուցվել, չգիտեմ, 2021 թվականին քամինքշել տանիքը տարելա, դա նորմալ չի, այսինքն ստանդարտներում խնդիր կա։ Եվ հարաների մասին խնդրում եմ, իսկ մնաց դուք ասացիք, որ պետք է արվի աշխատանք, բայց դա օրհասական խնդիր, այսինքն չի կարող սպասել այդ խնդիրը, կանաչապատումը կարող է սպասել, այո, այո, ես այս մասով ի՞նչ կասեմ։ Ես կասեմ այն, որ թաղապետերի հետ արդեն ինտենսիվորեն աշխատանքը տարվում է ապաստարանների վիճակը գնահատելու եւ այդ շենքի համապատասխան բնակիչներին նվազագույնը տեղեկացնելու, թե որտեղ է իրենց ապաստարանը եւ ինչով պետք է կահավորեն։ Այդքան համապատասխան քանակի ապաստարաններ կամ նոր։ Ես հիմա չեմ ուզում դրա մասին Ան Ավինյան, Հայկ Մարությանը եթե հերրացրեցին քաղաքապետի պաշտոնից, պետական վերահսկողական ծառայությունը ստուգումներ կսկսեց քաղաքապետի անում։ Եվ սա արդյոք սա արդեն հետապնդում չէ նկատմամբ։ Ես այսպես ասեմ, հանուն արդարության, պետական վերահսկողական ծառայությունը դեռևս Հայկ Մարությանի ժամանակ երկու անգամ փորձ կատարել է այդ ստուգումները իրականացնել։ Քաղաքապետարանում բավականին մեծ դիմադրությունների է հանդիպել երկու անգամ։ Եվ այո, դա փաստ է, որ այդ մարությանից հետո այդ ստուգումները իրականացվել են եւ եթե չեմ սխալվում, մոտավորապես 40 միլիոն դոլարի չափի բյուջեում փոս են հայտնաբերել եւ հիմա արդեն մնացածը իր ապա մարմինների դաշնում։ Պարոն Ավինյանյան, հանդիպել ապականո անկախ անդամների հետ, որովհետեւ նրանք դուրս էին եկել իմ քայլից։ Նորից կա։ Չէիք հանդիպել նախորդ անգամ ապականո անկախ անդամների հետ, որովհետեւ նրանք իմ քայլից դուրս էին եկել, ինչի՞ չէիք հանդիպել։ Տեսեք, ես նորից կրկնեմ, ինձ համար պարզեն այն երեք խմբակցությունները, որոնք որ ներկայացված են քաղաքապետարանում։ Դա իմ քայլը Դաշինքն է, դա Բարգավաճ Հայաստան խմբակցությունն է եւ իհարկե Լույս Դաշինքն է։ Այդ մարտի այդ ուժերը ստացել են ձայներ, անհատները ձայներ չեն ստացել։
Մեր ընտրություններով անհատ ավականու անդամները չեն ընտրվում։ Ընտրվում է ցուցակ, այսինքն ընտրվում է ուժ։ Եվ ես հանդիպել եմ այդ ուժերի ներկայացուցիչներին։ Պարոն Ավինյան, իսկ Հայկ Մարությունյանը համարվում է ամենաբարձր վարկանիշ ունեցող քաղաքապետներից մեկը։ Իրեն համարում եք ձեր հիմնական մրցակիցը եւ ո՞ւմ եք համարում ձեզ, հա, հիմնական մրցակիցը։ Ես այս պահին որևէ մրցակցության մասին չեմ կարող խոսել, ես այս պահին կենտրոնանալու եմ այն աշխատանքի վրա, որի համար որ եկել եմ այստեղ, եւ բոլոր մնացած հարցերը կքննարկենք երկու։ Սիրմանույց խոսեք, պարոն Ավինյան, որովհետեւ այնից ասում են, որ համապատասխան գրություն է ուղարկվել նաեւ քաղաքապետարան, բայց քաղաքապետարանից ասում են, քանդելու լիազորություն չունենք։ Իսկ երեք կառավարության միստում առաջարկում չէ՞ որ քաղաքապետարանը պետք է շտապ քանդի եւ հետո այդ գումարը ստանա սեփականատիրոջից, որ կառուցվի թերացել ձեր կարծիքով։ Ես կարծում եմ, այստեղ կա փող գործակցության որոշակի խնդիրներ, եւ ես նաեւ այստեղ եմ այդ փոխգործակցության մակարդակը բարձրացնելու համար, որպեսզի չստացվի, որ այ այս էր պատասխանատուն չէ, այս մեկը մյուսի վրա գցի։ Մենք նախկինում կառավարությունում էլ այնպես չի եղել, որ բոլորը իրար հետ շատ լավ փոխգործակցել են, բայց մի մեն դարձել եւ ես կարծում եմ փլուզման հետեւանքով տաղավարներ են վնաս։ Ամենախոցելի, եթե խոցելիի մասին է խոսքը, ամենախոցելին իհարկե այն խմբերի խնդիրներն են, որոնք որ, ասենք, օրինակ, նույն հաշմանդամություն ունեցող անձիկ ունեն խնդիրներ ամասայլակով տեղաշարժվել է տրանսպորտի եւ առհասարակ շատ ու շատ քաղաքը հարմարեցված չի իրենց համար։ Այդ խոցելի խմբերի մասին են խոսում, եւ թե առաջինը իրենց խնդիրներն են, եւ այո, իհարկե կենտրոնանալու եմ նաև այդ աշխատանքների վրա, որովհետև ես ունեմ համապատասխան վարչություններ, որոնք որ այդ գործառույթներում քաղաքի հարմարեցման մայթերի մյուս-մյուս ունենալու են մեծ գործառույթներ։ Եվ շատ են, այսինքն մի խնդիր չեմ կարող ուղղակի առանձնացնել, բայց եթե խոցելի, այսպես ասած, առաջին խոցելի մասին պետք է խոսեմ, դա աշխատանքում ունեցող անձիկ են, ովքեր որ շատ մեծ դժվարություն ունեն այս քաղաքում։ Իսկ մարդիկ անգամները որքան պիտի սպասան, կարողանան 100 դրամով ազատ ավտոբուս տեղել գտնել ու երթևեկել։ Նրանց դժգոհությունը արդարացի է, եւ այդ դժգոհությունը, այո, գալիս է նրանից, որ ռեֆորմը ամբողջական չի իրականացված մինչ այսօր։ Գիտեք, քաղաքապետարանը նոր ավտոբուսներ է ձեռք բերում, հետագայում նաեւ, չգիտեմ, տեղյակ եք թե ոչ, որոշակի հատված նաեւ մասնավորին է, այսպես ասած, տրվելու, այսպես պետություն մասնավոր կամ քաղաք մասնավոր գործընկերության շրջանակներում միասնական համակարգ պետք է գործի տրանսպորտային, բայց այս հարցերով ես անկեղծ ասած այս փուլում շատ չեմ կարողանալ զբաղվել, այս հարցերը պետք է խնդրեմ ուղի քաղաքապետին։ Վերջին հարցը ներողություն, ամեն դեպքում իմ վերջին հարցը, Հայկ Մարությունյանը հեռանալիս ասած մեղադրեց իշխանությանը, որ զանգեր են հնչել իրեն տարբեր արտոնությունների եւ ինչ որ հողակտորների, շնչուրտությունների համար, եւ ասում էր, որ նաեւ այդպիսի քայլերն են խանգարել, որպեսզի ինքը կարողանա կառավարության հետ աշխատել։ Գիտեք, մենք աշխատել ենք պարոն Մարությանի հետ եւ որոշ հարցեր միասին կարողացել ենք լուծել։ Մենք կամուրջ ենք կառուցել, դա ստացվել է։ Շատ հարցերում չեն կարողացել համաձայնության գալ, որովհետեւ որոշ դեպքերում քաղաքապետարանի առաջարկվող տրամաբանությունը կարճաժամկետ լուծումների էր, իսկ կառավարությունը առաջարկում էր ավելի երկարաժամկետ համապարփակ ծրագրեր իրականացնել, բայց հիմա թե ով է ճիշտ, ով է սխալ, այդտեղ էլ տենց չեմ կարող մեկնաբանել, իսկ թե ով է զանգը ինչ ասել, ես խնդրում եմ խոսել անուններով, կոնկրետ, անձաստ, այս մարդ, այս մարդու համար ես ինչ բան ասեմ։